Մարգավաճայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանը շարունակում է հանդիպումների շարքը ինչպես քաղաքական տարբեր ուժերի, անհատների ու հասարակական կազմակերպությունների, այնպես էլ արտախորհրդարանական կուսակցությունների ներկայացուցիչների հետ։ Համերաշխություն կուսակցությունը պատրաստ է իր զորակցությունը հայտնել համաժողովրդական շարժման ու ակտիվ դերակատարում ունենալ Հայաստանում իշխանափոխություն իրականացնելու ճանապարհին։ Գագիկ Ծառուկյանի հետ հանդիպման ընթացքում տեղեկացնում է կուսակցության ղեկավար Սարգիս Ավետիսյանը. Ողջունում եմ այն ինչ որ դուք անում եք Եվ անում եք մեր երկրի համար, մեր ժողովրդի համար, ամենակարևոր բանը, որ ժողովրդը ձեզ հավատում է, մենք եղել է ժամանակահատված, որ միասին աշխատել ենք և դուք ինչ-որ ասում եք, ձեր խոսքի տերն եք, դա շատ կարևոր է, որ ինչ-որ սպար բացակայում է այսօրվա իշխանությունների մոտ, որ ասում են և չեն անում, և Մեր կուսակցությունը լիովին աջակցում է և կարծում ենք, որ անպայման պետք է երկրում իշխանափոխություն լինի, անպայման, որովհետև դա բխում է մեր ազգի շահերից և մեր պետականության շահերից, եթե իշխանափոխություն տեղի չունենա մեր երկրում, դա կբերի մեր երկրի կործանմանը և կարծում եմ, որ սրանում պետք է շահագրգիռ լինենք և մենք, և դուք, և բոլորը։ Այդ թվում նաև այսօրվա իշխանությունները, որոնց թվում է, որ նույնիսկ առաջ իրանք են եղել և իրանք են ստեղծել այս ժողովրդին, իրանցով էլ վերջանալու են։ Կարծում եմ չարաչար սխալ ունեն։ Այս պայքարից ես անձնական որևէ շահ չունեմ ու քաջ գիտակցում եմ այն լրջագույն պատասխանատվությունը, որը ստանձնել եմ, ասում է Գագիկ Ծառուկյանը։ Եթե ուզում ենք երկրում իրավիճակ փոխել անկախ կուսակցական պատկանելությունից ու առկա տարաձայնություններից, պետք է համախմբվենք ու միավորենք բոլորիս ջանքերը։ Անտարբեր ու կողքից նայող մարդ չպետք է մնա։ Ուրախ եմ այսօրվա համար, այս հանդիպման համար, վստահության համար, համագործակցության համար, ամենակարևորը մեր համ դերները բաց են բոլորի համար, և կուսակցական, քաղաքական գործիչների, հասարակական կառույցների, անհատների, որ սա ազգովի խնդիր է, որ ազգի միասնության դեպքում միայն կարող ենք մենք հաջողության հաղթանակի ասել, մենք չենք շտապում, որ ամբողջ ազգը համախմբվելով, գիտակցելով, հավատալով, հասկանալով, որ հավատքը վերականգնելով, որ ոչ թե սա անում է անհատ, ինչ որ մի քանի մարդու, համար ինչ որ իրենց անձնական խնդիրը կարգավորեն, այստեղ անձնական խնդիր չկա։ Այսօր հիմնական կարևորագույն ժողովրդի անհանգստացող, ասենք թե այդ խնդիրն է, այսօր տնտեսական վիճակն է։ Երկիրը գտնվում է կաթվածահար վիճակում, պետության ու ժողովրդի գլխին կուտակվել են ահռելի խնդիրներ, որոնք սխալ քաղաքականության արդյունք են, նշում է Գագիկ Ծառուկյանը։ Շտապելու փոխարեն գիտակցված ու հավասարակշիռ քայլեր, այս վճռորոշ իրավիճակում ԲՀԿ-ն պատրաստ է լսելու բոլորի տեսակետներն ու առաջարկները։ Սա ազգի խնդիրն է, այսօր այս պահի ժողովրդի պահանջն է, որը մենք հիմնականում մենակ ոչ մեկն չի կարող անել, ոչ մի կուսակցություն, այլ պետք է ազգովի համախմբվել, գաղափարի, այսօրվա տվյալ ժողովրդի պահանջն է, որը մենք ասենք, թե դրա համար ացում ենք Հանրապետությունով ազգային շարժման գրասենյակներ, որ ժողովրդը տեղյակ լինի, ինչ է կատարվում, այսօր եթե իրոք ժողովրդը վստահում հավատում է, մենք առավել եւս իրավունք ունենք սխալ գործելու։ Ոչ թե շտապելով, տեսնելով կամ ասեմ վայ սենց անենք, չէ, այլ պետք է ճանապարհային քարտեզով տեղը տեղին վստահելի խնդիրը իր լուծումը ստանա։ Չլուծվող խնդիր չկա։ Հարցադրումը դրված է, սա է։ Կարում եք անեք, արեք, չեք կարող։ Ուրեմն համապատասխան մի համակարգի պատճառով մի ամբողջ պետություն, մի ամբողջած պետք է չտուժի։ Սա է հիմնական հարցը, ու ես ասենք, թե հետադարձ ճանապարհ չունեմ, պետք է միայն հաշվարկված տեղը տեղին, իսկ եթե ազգը կանգնեց, ուրեմն խնդիրը փակա, խնդիրը լուծված է, ուրիշ լուծում չկա։ Ժողովուրդը մեծ հավատով է լցված ձեր հանդեպ, քանի որ դուք խոսքի տեր մարդ եք։ Շնորհակալություն հայտնելով անկեղծ զրույցի համար նշում են համերաշխություն կուսակցության ներկայացուցիչները։ Համերաշխություն անվամբ քաղաքական կազմակերպությունը և հասարակական շարժումը այսօր սատարում է ձեր գաղափարները, ձեր գաղափարները ժողովրդի գաղափարներն են և ակնհայտը, որ ժողովրդի 90%-ը ձեր կողմից է։ Որպես մտավորական, ուզում եմ իմ կողմից էլ շնորհակալություն հայտնել ձեզ, որ այս ծանր պահին համարձակ եղաք և կանգնեցիք ժողովրդի կողքին։ Դա շատ կարևոր, շատ խիզախ քայլ էր այսօր, եթե հաշվի առնենք, որ շատ շատերը խորշում են ժողովրդի կողքին կանգնելուց։ Ձեր քայլը իրոք այս պահին շատ խիզախ քայլ էր և շատ գնահատելի, շատ ողջունել։ Շնորհակալ եմ, ուրեմն դրա համար միշտ հաջողության հասնելը, հարգանքի հասնելը հենց այնպես չի դրվում։ Մարդ այո պետք է ռիսկել դիմի, մեր բոլորի խնդիրն է, որ պետք է հավատալով, սա անձնական շահի խնդիր չի, ոչ մեկի։ Կարևորը վստահությունն է, հավատնա, միասնական աշխատանքն է, իսկ դրա համար հետո արդյունքը միանշանակ արդեն
կլնի անպայման։ Հանուն ազգի ու պետության պարտավոր ենք համախմբել բոլորս, սա Հայաստանը վերջնական կործանումից փրկելու, մեր երեխաների համար արժանապատիվ ապագա կառուցելու վերջին հնարավորությունն է։ Ամփոփում են հանդիպման մասնակիցները, իսկ քաղաքական տարբեր ուժերի, հասարակական կազմակերպությունների ու արտախորհրդարանական կուսակցությունների ներկայացուցիչների հետ Գագիկ Ծառուկյանի հանդիպումների շարքը շարունակվում է։ Վարդուհի Մելտոնյան, Մհեր Կիրակոսյան, Աշոտ Համբարձումյան, Էպիկենտրոն։